Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության Հայաստանում տուբերկուլյոզի դեմ պայքարի մոր և մանկան առողջության և ընտանիքի պլանավորման վերարտադրողական առողջության բարելավման դրամաշնորհային ծրագրի միջոցների ծախսման 2018 թվականի նախահաշիվը հաստատելու Հայաստանի Հանրապետության 2018 թվականի պետական բյուջեում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի դեկտեմբերի 28-ի համար 17-17-ն է որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով սահմանվում է, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ակադեմիկոս Սուրեն Ավդալբեկյանի անվան առողջապահության ազգային ինստիտուտի հետ պետք է կնքվի 212.356 ԱՄՆ դոլար գումարի դրամաշնորհի հատկացման պայմանագիր համապատասխան ծրագրային նպատակների իրականացման համար։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է Ամերիկայի Միացյալ Նահանգների և Հայաստանի Հանրապետության կառավարությունների միջև արկա համաձայնագրում անվերագրված մոր և մանկան առողջության, ինչպես նաև տուբերկուլյոզի դեմ պայքարի ուղղված ծրագրերի իրականացման շարունակականությամբ։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է բարելավել նաև հանրային ծառայությունների մատուցման համակարգում տափանցիկություն և հաշվետվողականությունը։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր առարկություն։